քանի համայնք եկել, որպեսզի քննարկենք ձևաչափ, որ հնարավոր կլինի կազմակերպի կլոր սեղան, և ունակերեք մի քանի ժամ առաջացքում գիշեր մոտ 200 գիտնական ստորագրել է մի հայտարարության շուրջ, որ ընդհանուր համատեղ ձևավորել ենք. Այժմ հանդիպման միակ նպատակը կարանում է հասկանալ արդյոք նման կլոր սեղան հնարավոր ձևավորել, և թե ինշխանության ներկայացում ունակությունը հասարակական սեկտորի ներկայացումն է, գիտնականն է, նստել մեկ կլոր սեղանի շուրջ, և պատասխանատու ցանկում շտնել պետք է իրականացնել։ Հացադուլը դադարեցնելու նպատակ չունե։ Դեռ ոչ։ Իսկ ինքնազգացողությունը։ Շատ լավ է։ Այս պահին փաստորեն հակ ֆորմատով է առանց լրատվամիջոցների հանդիպումը ձեզ համար։ Մենք ասացին, որ լրատվամիջոց կունենալու է։ Կամերա լինելու է, նկարելու է սկզբից մինչև վերջ։ Կարող եք եթերը։ Համեցեք ներսում դուք։ Դուք ուղիղ եթերին կողմ եք, Դավիթ։ Հիմա մենք կարող ենք ներս գալ։ Մենք պահանջում ենք դեպքում դա է լինելու։ Ուղիղ եթեր։ Այո։ Մենք հիմա ուղիղ եթեր ենք։ Որտեղ ասած մեր դեպքի վրա մենք մեծ խանի ասում ենք։ Այս անգամ դամը պահանջում ենք, որ լինի ուղիղ եթեր։ Հնարավոր է ապահովել եթերը։ Հեսա քննարկենք, որոշենք ֆորմատը։ Ասում եմ, ես չեմ։ Ասում եմ, ես չեմ։